առիթը տալիս, կարող է մենք ենք տալիս, հանրությունն է տալիս առիթը։ Չէ, սրա նման այս ղեկավարությունն է տալիս։ Տալիս է առիթը, դրանը ինքն իրենք էլ օգտվում են, բայց խի չպիտի օգտվեն։ Խի չպիտի ասեն, որ այս տարածքների, այն որ Ալեն Սիմոնյանը ինչ ասաց այն ժամանակ, ասեց 100 կիլոմետր է, թե ինչ է, այդ տարածքներն էլ բանա, թուրքի տարածքներ է, որ պիտի հետ տվացվի։ Արա կարող է քո պապան ա կամ քո ինչ որ բանը տա այդ հողերը ազատագրել կամ էլ արյուն թափել, դե որ դու գաս այսօրվա իրավիճակում որոշես ինչ հող պիտի տվացվի կամ ինչ տարածք պիտի տվացվի։ Դու կարող ես տարածք վերցրու, դու կարող ես մեծացրու Հայաստանը, ոնց որ ուրիշ երկրներն են անում։ Այն երկրին 100 տարվա պատմություն էլ չունի, եկած այսօր մեր հողերին է տիրապետում։ Դու դրա մասին խոսա, քո ղեկավարության ներքո, ձեր իշխանության ներքո։ Դուք ձեր կերպարները էդ ուրիշները չեն մեզ ասում, իրականությունը դա է, մենք էս ենք, դա ենք տեսնում։